Ուրախ կոշկակարը։ Աշխարում ապրում էր մեծ, շատ մեծ սապատով մի կոշկակար։ Նա 7 տղա ուներ, որոնց անունները Պերոտո էր, Ջիանոտո, Ռինալդոտո, Էլմինոտո, Արիգոտո, Ամբրոջիլոտո և փոքրիկ Պեպինո։ Ուներ նաև 7 աղջիկ։ Նրանց անունները Նինետա էր, Ջիլետա, Ջովանետա, Էրմելինետա, Լաուրետա, Գելիզետա և փոքրիկ Կատելինա։ Դե հաշվեք, 7 ու 7 կլինի 14 երեխա, իսկ այդ երեխաները քանի ոտք ունեին, 28, իսկ քանի մաշիկ էր հարկավոր, կարծում եք 28, ինչպես չէ, իսկ իրեն, կոշկակարին ու իր կնոջը հաշվել եք, ամբողջ ընտանիքի համար հարկավոր էր 32 մաշիկ, ահա թե ինչքան։ Կոշկակարը ստիպված իր ընտանիքի համար այնքան մաշիկ էր կարում, որ ժամանակ չէր մնում պատվերներ ընդունել։ Այդ պատճառով էլ ընտանիքը ստիպված էր մի օր հացը ջրով ուտել, մյուս օրը ջուրը հացով։ Բայց կոշկակարը չէր վհատվում։ Նա շատ ուրախ կոշկակար էր։ Աշխատելիս երգում էր, հանգստանալիս պարում։ Նա նույնիսկ իր համար երգ հնարեց. Մուրճով թեթև հարվածում եմ, թխկ, թխկ, օր ու գիշեր աշխատում եմ, լա, լա, հենց որ գործից ազատվում եմ, սոված թե կուշտ, միշտ պարում եմ։ Մի անգամ ուրախ կոշկակարը 3 զույգ մաշիկ կարեց և որոշեց դրանք վաճառել հարևան քաղաքի տոնավաճառում։ Մաշիկները գցեց շալակը և ճանապարհ ընկավ։ Գնում է, իսկ մաշիկները թխք-հաթխք, թխք-հաթխք կպչում են մեջքի սապատին։ Ամեն ինչ լավ կլիներ, մտածում է կոշկակարը, եթե այս անտեր սապատը չլիներ։ Եկավ տոնավաճառ, մեկի հետ խոսեց, մյուսի հետ ծիծաղեց և սապատը մոռացավ։ Մաշիկներն իսկույն նրա ձեռքից թրցրին։ Դրանց փողերով նա իր ընտանիքի համար բավականին շատ նվեր գնեց, լցրեց պարկի մեջ, շալակն առավ ու բռնեց ետադարձ ճամփան։ Գալիս է, իսկ նվերների պարկը թխքաթխք, թխքաթխք կպչում են մեջքի սապատին։ Ոչ, մտածում է կոշկակարը, սապատը այնուամենայնիվ ինձ պետք չէր։ Մինչև դես, մինչև դեն սկսեց մտնել, իսկ տունը դեռ հեռու էր։ Կոշկակարը որոշեց թեքվել դեպի անտառ և կարճ ճանապարհով գնալ գյուղ։ Մինչև անտառ մտավ, ավելի մտնեց, լավ էր, որ լուսինը դուրս եկավ։ Եվ ահա լուսնի լույսի տակ կոշկակարը տեսավ։ Ինչ եք կարծում, ում։ Անտառի փերուն, որը փոքրիկ-փոքրիկ էր, համարյա մատնաչափ, փերին կոճղին նստած լաց էր լինում։ Ինչու ես լալիս, հարցրեց կոշկակարը։ Ես տխրում եմ, պատասխանեց փերին։ Տխրում ես։ Այս երբեք չեմ տխրում, և նա երգեց. Մուրճով թեթև հարվածում եմ, թխք-թխք, օր ու գիշեր աշխատում եմ, լա-լա, հենց որ գործից ազատվում եմ, սոված թե կուշտ, միշտ պարում եմ։ Փերին սրբեց արցունքները և ժպտաց։ Սա դեռ բոլորը չէ, ասաց կոշկակարը, շարունակությունը լսիր։ Աշխատում եմ ու պարում, գործով եմ ուրախ, տխուր տրտում չեմ նստում, կարում եմ անվախ, ով կարածս մաշիկը հագնի, նա պարելուց չի դադարի։ Դե որ այդպես է, ինձ համար էլ մաշիկ կարիր, շուտ, բացականչեց Փերին։ Իսկույն կկարեմ, պատասխանեց կոշկակարը։ Նա եզան լեզվի երկու տերև պոկեց, մոմած թելի փոխարեն օգտագործեց կանաչի չորացած ցողունը, ասեղի փոխարեն սոճու փշերը։ Շուտով մաշիկները պատրաստ էին։ Սկսեց Փերին փորձել մաշիկները։ Կոշկակարը նայեց, իսկ Փերին չկար։ Վայ, լսվեց մի ճստոց ձախ մաշիկի միջից։ Կարծես թե մեծ են։ Այո, մի քիչ մեծ են, ասաց կոշկակարը, բայց ոչինչ, հիմա մի ուրիշ զույգ կկարեմ։ Նա կրացավ ու երեքնուկի երկու փոքրիկ տերև բոգեց ու դրանցից Փերու տոտիկների չափով մաշիկ կարեց։ Հենց որ Փերին հակավ մաշիկները, կոշկակարը սկսեց իր երգը երգել։ Փերին սկսեց պարել։ Փերին ու կոշկակարը ողջ գիշեր պարում էին, իսկ երբ լուսացավ, Փերին ասաց. Այ թե պարեցի, հա, դու ինձ շատ լավ ուրախացրիր, ասա, դրա փոխարեն ինչ տամ քեզ։ Ինչ տաս, զարմացավ կոշկակարը, ինձ ոչինչ պետք չէ։ Հետո մի քիչ մտածեց ու ասաց. Իսկ դու չես կարող ինձնից վերցնել, ես հաճույքով կուզենայի ազատվել իմ սապատից։ Դա դատարկ բան է, պատասխանեց Փերին։ Նա թռավ կոճղի վրա և կախարդական փայտիկը կպցրեց կոշկակարի սապատին։ Սապատը վարկենապես անհետացավ, կարծես բոլորովին էլ չէր եղել։
Այ շնորհակալ եմ, բացականչեց կոշկակարը, համբուրեց փերուն ու գնաց դեպի տուն։ Հազիվ էր գյուղ մտել, երբ նրա դիմաց դուրս եկավ հարևան պառավը։ Նա էլ էր սապատավոր, միայն թե սապատը ոչ թե մեջքին, այլ կրծքին էր։ Նա տեսավ կոշկակարին և նախանձից աչքերը փայլեցին։ Է, խնամի, այդ դու ես, թե դու չես, ո՞ւր է քո սապատը։ Այստեղ կոշկակարը պառավին պատմեց այն բոլորը, ինչ պատահել էր։ Հաջորդ գիշեր պառավը գնաց անտառ։ Ինչ լավ է, որ դու եկար, տեսնելով պառավին բացականչեց Փերին։ Այսօր ոչ ոք չկա, որ հետը պարեմ։ Կարծես էլ ուրիշ դարդ չունեմ, քեզ հետ պիտի պարեմ, զայրացավ պառավը։ Իսկ կոշկակարը պարեց ինձ հետ, ասաց Փերին, բայց եթե դու պարել չես ուզում, արի երգենք։ Էլ ինչ կարող ես հնարել, գոռաց պառավը։ Իսկ կոշկակարը ինձ հետ երգեց, ասաց Փերին, քո կոշկակարը ավարայի մեկն է, դու էլ նրա նման ավարա, դուք միայն կարող եք երգել ու պարել, ավելի լավ է աշխատես քո կախարդական փայտիկով։ Լավ, համաձայնեց Փերին, միայն իմացիր, իմ փայտիկը կարող է և տալ, և վերցնել, որն ենք ընտրում, տալը, թե վերցնելը։ Ասեմ վերցրու, մտածեց պառավը, բայց բերանը բացեց ու գոռաց. Տուր, տուր! Իզուր չէր, որ նա գյուղում հայտնի էր որպես ամենաժլատ պառավներից մեկը։ Դե ինչ արած, ստացիր, քմծիծաղ տվեց Փերին։ Նա թռավ կոճղի վրա և իր կախարդական փայտիկը կպցրեց պառավին։ Պառավի մեջքին իսկույն մի սապատ առաջացավ։ Պառավը սկսեց գոռալ, հայհոյել, բայց ոչինչ չօգնեց։ Այդպես էլ պառավն ամբողջ կյանքում մնաց երկու սապատով, մեկը կրծքին, մյուսը մեջքին։